Այն կենաց ծառ է ամենքի համար, ովքեր պատսպարվում են նրանով և հաստատությամբ հենվում նրա վրա իբրև տիրոջ։ Մարգարեների մեծ նախնին աշխարհի ստեղծման մասին պատմող աստվածային Մովսեսն ասում է, որ սկզբում Աստված դրախտը տնկեց Եդեմում արևելքում և նրա մեջ կենաց ծառը, որից Ադամը զրկվեց իր պատվիրանազանցությունից հետո ըստ աստվածային հրամանի։ Իսկ վերջին ժամանակներում Տերը երկրում հաստատեց կենաց ծառը, նրանից կախելով կենաց պտուղը, ինչի մասին դարձյալ վկայում է Մովսես Մարգարեն. «Պիտի տեսնեք ձեր կյանքը կախված փայտից»։ Այդ կյանքը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, անմահության պտուղը կախված խաչապայտից, որ կենաց և անմահության ծառն է։ Որովհետև կենաց պտուղն ունեցողն ինքն էլ կենաց ծառ է, քանզի ամեն մի ծառ իր պտղից է ճանաչվում։ Ով հավատի աչքերով տեսնում է այն և ճանաչում մեր տիրոջը որպես անմահության պտուղ, իսկ նրա խաչը որպես կենաց գործիք, նա հավատի շնորհիվ ճաշակում է կենաց պտուղը, անմահանում և զորանում նրա իմաստությամբ։ Իսկ ով իր անհավատության պատճառով չի տեսնում այն, մահանում է հոգով, հիմարանում մտքով և տկարանում։ Քանզի ինչպես ասում է Արաքելը կորստյան մատնվածների համար, խաչի քարոզը հիմարություն է, իսկ մեզ փրկվածներիս համար Աստուծո զորություն։ Եվ այս մասին է իմաստուն Առաքողի խոսքը, թե այն կենաց ծառ է ամենքի համար, ովքեր պատսպարվում են նրանով, և հաստատությամբ հենվում նրա վրա իբրև տիրոջ։ Արդ, երբ պատսպարվում ենք խաչով, այսինքն թիկունքով ամրապնդվում նրանով, ինչպես պարսպով, և հենվում, այսինքն սրտով հաստատվում նրա վրա, ինչպես գավազանի, երեք տեսակ բարիք ենք ստանում՝ իմաստություն, զորություն և անմահություն, ինչպես ասվում է երեք սրբյան աղոթքում՝ Սուրբ Աստված, Սուրբ և հզոր, Սուրբ և անմահ։ Քանզի թեև Քրիստոս խաչվեց իբրև մարդ, սակայն Աստված է բնությամբ, թեև հրեաներն իբրև մի տկարի խաչեցին նրան, սակայն հզոր է զորությամբ, և թեև նա մեզ համար մեռավ, սակայն անմահ է կենդանությամբ։ Ուստի, երբ իմացությամբ և հավատով պատսպարվում ենք այս երակի բարությամբ, իմաստնանում ենք ու հասկանում, որ նրա վրա խաչվածը Աստված է և անմեղ, սակայն մեռնում է մեր փրկության համար, որպեսզի վճարի մեր պարտքերը և ազատի մահից։ Եվ հույսով ու սրտով հենվում ենք խաչի վրա, որպեսզի այն, որ մեծ զորությամբ հաղթեց մեր թշնամուն, մեզ ևս զորացնի հաղթահարելու սատանայի զորությունը։ Այլև սիրով ու հավատով միանում ենք Քրիստոսին, որպեսզի իր հավիտենական կյանքի անմահությանը տնկակից դարձնի մեզ։ Այսպես իմաստնանում ենք մտքով, զորանում մարմնով և անմահանում հոգով, քանզի պատսպարվում ենք խաչով, այսինքն հավատով, հույսով և սիրով։ Աստված է խաչվածը, ուրեմն նրանն է խաչը և կյանքինը, որի համար էլ Սուրբ կենաց փայտը կոչվում է աստվածընկալ և կենսաբեր, ինչպես գրված է, այն կենաց ծառ է ամենքի համար։ Ոմանք ամոթ են համարում Աստծուն խաչված և մեռած ասելը, ինչպես անհավատրյաները, որ այդ լսելիս գայթակղվում են, իսկ հեթանոսները հիմարացած ծիծաղում։ Մինչդեռ Առաքելը գրում է իր աշակերտին. «Ամոթ մի համարիր վկայել մեր տիրոջը Հիսուս Քրիստոսին և ոչ էլ ինձ նրա համար կապվածիս»։ Քանզի Քրիստոսի խաչը ոչ թե ամոթ է, այլ պարծանք քրիստոնյաների համար, ըստ Առաքելի. «Քավ լիցի ինձ պարծենալ, բայց միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով»։ Նույնպես և իմաստունն է հորդորում, որ ամոթ չհամարենք այն,
այլ հավատով հաստատվենք նրա վրա եւ քարոզենք խաչվածին իբրև ճշմարիտ տիրոջ, թագավորի եւ հավատացյալների զորության։ Հրեաները նշան են հայցում, ասում է Պողոս Արաքյալը, իսկ հեթանոսներն իմաստություն են փնտրում եւ ոչ հավատ։ Մենք քարոզում ենք խաչված Քրիստոսին որպես գայթակղություն անհավատ հրեաների եւ հիմարություն հեթանոսների համար։ Իսկ այս խորհուրդը իմաստնաբար ընդունող հավատացյալների համար Քրիստոս Աստուծո զորությունն է եւ հոր իմաստությունը, քանզի նրանով գոյացան բոլոր երևելի եւ աներևույթ արարածները եւ ամեն ինչ կրում եւ նախախնամում է իր զորության խոսքով։ Այսպիսով ինքն Աստվածորդին միածին բանը, որ մարմնով հայտնվեց երկրի վրա, կենաց փրկական խաչի միջոցով մեզ համար եղավ իմաստություն, արդարություն, փրկություն և սրբություն։